Ուշտը իրանք։ Մենք պահանջում ենք, էլ եմ ասում երեխեքին։ Կապչունի այսօր սաղ ազգը, այսօր ես դա լիքելը բաներ կա, բդի եթե չշտեմ, այսօր կապչունի իմ երեխեն հերը սավարի գտել եմ, կեսն եմ, մարմնի կեսն եմ գտել հողարկավոր է, այն մարմնի կեսը չկա, այն էլ եմ գտնելու, հելը ես հետ էլ բաներ կա լճշտելու, դրամար եմ ասում, այսօր մեզի ժողովրդին հունևի չհանեն, մենք ամենից սպասողնի մարդիկ ենք, իրանք լավ գիտեն, վտանգ ուրդուս կա, ուրդուս չկա, ես կյանքով ոչ ոքս չեմ վախենում, ես ասում եմ, մեզ պետք է դոստուպ, դոստուպ, ո՞ր ծնողները պարոն Փաշինյանի հետ ուզենան հանդիպեն, պատասխաններ իմանան, իմանան ինչ էլա մեր երեխեքը, ուր հասան, որ փուլում ա, պարոն Փաշինյանը ընդունի, ու չեմ կասկածում։